Մեծարգոպան վարչապետներ, այժմ ստորագրվում է հայ-վրացական միջկառավարական հանձնաժողովի նիստի արդյունքներով մի շարք փաստաթղթեր։ Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 13-րդ նիստի արձանագրությունը։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատման մասին համաձայնագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Հայաստանի Հանրապետության կառավարության և Վրաստանի կառավարության միջև դիվանագիտական ներկայացուցիչների և հյուպատոսական հիմնարկների անձնակազմի ընտանիքի անդամների կողմից վարձատրվող գործունեություն իրականացնելու մասին համաձայնագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը և Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիա Դարչիաշվիլին։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության և Վրաստանի Շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարարության միջև գյուղատնտեսության ոլորտում համագործակցության մասին փոխմբռնման հուշագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արման Խոջոյանը և Վրաստանի Շրջակա միջավայրի պաշտպանության և գյուղատնտեսության նախարարի տեղակալ Թենգիզ Նասարիձը։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և Վրաստանի բռնազավթված տարածքներից ներքին տեղահանված անձանց աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերի նախարարության միջև աշխատանքի և սոցիալական պաշտպանության ոլորտում համագործակցության մասին փոխմբռնման հուշագիր։ Ստորագրում են Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբատյանը, Վրաստանի բռնազավթված տարածքներից ներքին տեղահանված անձանց աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տամիլա Բարկալյանին։ Ceremonia de astăzi.